parlamentakan te nakhagahakan karavarum. Bargavach Hayastan khmbakutyan khartugari 3-va haytararutyun aracharkutyuna kartes shateri hamar sarr tsntsugher. Vomank nuynisk chen patkerasnum aitpisi karavaruma. Ais metodov ast amenayni khntir e drvum voch i tarberutyun miasnakan teknatsui kam nakhagayi teknatsuneri phndrtuki. Ais gagaphare ishkhanakan paykhare voroshakioren durs e berum anzeri hartutyunits yev dnum կոնկրետ գաղափարի հարթություն, ընդ որում արդեն փոքրանում է որևէ անձի դերը ամբողջ գործընթացում, ճիշտ է ղեկավարի երկրի նախագահը, թե խորհրդարանը, փորձեցինք հասկանալ քաղաքացիների տեսակետը, ի դեպ հարկ է նկատել, որ նրանցից շատերը նույնիսկ չէին պատկերացնում նոր քաղաքականության ոչ հիմքը, ոչ կառավարման ձևը։ Չէ։ Ինչու՞, ինչ եք ասում, ինչ մտածում եք ստացել։ Ես այդքան քաղաքականությունից բան չեմ հասկանում, բայց այն ամենայնիվ Իրա նիսկ ուտեն։ Լավից լավներ կա։ Մենք պոլիտիկայով չենք զբաղվում։ Տվյալ պահին Հայաստանում ես չեմ կարծում, որ պետք է ինչ-որ տենց կտրուկ փոփոխություններ։ Առաջին տեղում պետք է ժողովուրդը լինի։ Ինքը իր ձայնը արդեն տալիս է եւ պարլամենտին եւ նախագահին։ Այսինքն ժողովուրդը օրենքները ներկայացնում։ Բայց այդպես պետք է լինի դեմոկրատիայում։ Թող լինի նենց ոնց որ որևէ ազգի համար լավ կլինի։ Հնարավոր է, ինչի՞ չէ որ։ Ճիշտն ասած, ես շատ հերո եմ քաղաքականությունից, բայց ինձ թվում է կարը։ Չէ, ես չեմ գտնում, որ դա ճիշտ է։ Որովհետև վլասը պետք է մի ձեռում լինի, նախագահի ձեռում պետք է լինի։ Իհարկե, դա ճիշտ է։ Հնարավոր է վտանգներ ստեղծում։ Դա ավելի լավ է, մեր ազգի հատկությունը նենց է, որ խմբակային չեն կարողանում հյուրը գնալ, ավելի լավ անհատական։ Խորհրդարանական հանրապետության տեսքով համակարգային փոփոխությունների հասնել հնարավոր կլինի այն դեպքում, երբ տեղի ունենա իրական համագործակցություն շահագրգիռ ուժերի միջև եւ բացառվի քաղաքական իմիտացիայի տարբերակը։ Այսպես բնութագրում են իրենք նոր քաղաքականության կոչով հանդես եկողները, իսկ ըստ համակաղակացիների դա իր հետ առաջ կբերի այլ խնդիրներ։ Չեմ կարող ասել։ Ես ուղղակի համոզված չեմ, որ այն ուժերը, որը պիտի նախագահից ավելի ուժեղ լինեն, ավելի լավ կգործեն։ Ինչ պիտի փոխվի, որ ըստ ձեզ ինչ փոխվի։ Ոչ մի բան։ Սիրուշ Պետրոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ։